այդ բաց տեղը գալիս կպնում են ազատ տեղերում, որը պետք է, ու առաջանում է ՌՆԹ-ն, այս ՌՆԹ-ն պոկվում է, հելնում գնում է միջուկից, գնում գնում է, հասնում է տեղ, այս սպիտակուց արտադրող իրան բռնում է, ու էսի այն, որ նախորդում ցույց է տալի tRNA է դա, էսի ոնց որ ասես մի հատ ուրիշ տեղից եկած RNA է, որի կոդը տակն է, էսա երեք հատ բան է, որը ցույց է տալի, թե որտեղ ինքը պետք է կպնի, գլխին էլ ամինաթթուն է, ու ամեն մի կոդին մի հատ ամինաթթու է համապատասխանում, ու սենց transfer RNA, տրանսֆեր անում էլի ամինաթթուներին։ Ու սենց հերթով սրանք գալի, այս 3-3 հատ կպնում են ամեն մի կոդի վրա։ Ու վերևը այս ամինաթթուները իրար են կպնում էլի։ Թե ոնց են այս ամինաթթուները իրար կպնում են, առաջին ուեբինարին խոսել ենք, թե ինչ քիմիական պրոցես է ստե գնում։ Ու սենց այս ամինաթթուները կպնում են, սպիտակուցը արտադրվում է, գալիս է, առանձնանում է, ու սենց ծալվում է, իրար են կպնում ու առաջանում է մեր պրոտեինը։ Հայերեն սպիտակուցը։